Զանգեզուր TV-ի եթերում իր աշխատանքն է սկսում Նուրելա Աթվականը, բարև ձեզ։ Նոյեմբերի 6-ից ուժի մեջ է մտել Էրեբունի Երևանի հիմնադրման 2800 ամյակի եւ Հայաստանի առաջին հանրապետության անկախության հռչակման 100-ամյակի կապակցությամբ քրեական գործերով համաներում հայտարարելու մասին օրենքը։ Քրեակատարողական հիմնարկներում պահվող 2892 անձանցից պաջիչ միանգամից կազատվի շուրջ 469, իսկ շուրջ 366 անձ օրինական ուժի մեջ մտազատավճռով նախատեսված պատժաչափը կկրճատվի համապատասխան չափով։ Ընդհանուր առմամբ քրեակատարողական հիմնարկում պահվող 1835 դատապարտյալներից 835-ի նկատմամբ կկիրառվի համաներում, որը կկազմի դատապարտյալների շուրջ 45.5%-ը։ Թողարկումը շարունակում ենք ցավալի լուրով։ Այսօր ժամը 8:30-ի սահմաններում Ն Զորամասի ժամկետային զինծառայող շարքային արիստակես Էդուարդի Ազատյանը Զորամասի հսկիչ անցագրային կետից շուրջ 70 մետր հեռավորությամբ գտնվող երկաթյա կամրջի մոտ իրեն ամրակցված AK-74 տեսակի ինքնաձիգով ծնոտի ստորին շրջանում ինքն իրեն պատճառել է մահացու հրազինային վիրավորում։ Այս մասին տեղեկանում են քնչական կոմիտեի պաշտոնական կայքից։ Դեպքի արդիվ առաջին կայազորային քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Անցնենք մարզային նորություններին։ Կապանի համայնքապետանի եւ Լեռնահարստացման կոմբինատի միջև կնքված սոցիալ-տնտեսական համագործակցության մասին շրջանակային համաձայնագրով նախատեսվում էր 100 միլիոն դրամ հատկացնել քաղաքի Բաղաբեր թաղամասում նոր մանկապարտեզի կառուցմանը, սակայն համաձայնագրում փոխադարձ համաձայնության փոփոխություն է կատարվել։ Թե ինչի մասին է խոսքը, դիտեք տեսանյութում։ Դաշնամուրի ստեղներին սառը մատներով հպվել չի լինի։ Ստեղները պետք է զգան ձեռքերի ջերմությունը։ Տասնամյա Լիան ամեն անգամ այս կերպ է պատրաստվում հերթական պարապմունքին։ Կապանի թիվ 2 երաժշտական դպրոցի 172 սաներից մեկն է։ 2 տարի է մնացել, որ ես ավարտեմ Կապանի թիվ 2 երաժշտական դպրոցը եւ հուսով եմ, որ հաջորդ տարի արդեն վերանորոգված կլինի այն։ Կրթօջախի նորոգման հարցը նոր չէ։ Վառարանի ծխից ծևացած դասասենյակներում են տարիներ շարունակ երեխաները ծանոթանում արվեստի ստեղծագործություններին։ Գործում են փողային, լարային, դաշնամուրային, ժողովրդական նվագարանների եւ երգեցողության բաժիններ։ Մենք շատ ուրախացանք պատուհանների նորոգումով, շատ, որովհետեւ մենք անընդհատ փակել էինք, որ ցուրտ չգա դեպի այս կողմ, տենց փեչերով, փայտերով, շատ տգեղ էր։ Եթե կահավորված լինի, գեղեցիկ լինի, տաք լինի, ինչու՞ չէ, երեխաներն էլ ավելի հաճիկով կգան ու կսովորեն։ Միջանցի քամիների հախից հաջողվել է գալ 46 տարվա ընդմիջումից հետո վերջապես երաժշտության հնչյուներին զուգահեռ շինարարական աղմուկ լսվեց այս պատերից ներս։ Կապանի լեռնահարստացման կոմբինատի աջակցությամբ իրականացվեցին նորոգման աշխատանքները, ավելի քան 15 միլիոն դրամ ծախսվեց։ Առաջին փուլը արդեն անցել է, վերանորոգվել են մեր պատուհաններն ու տանիքը, դռները կփոխվի, շրջական դպրոցի կվերանորոգվի եւ վերջում արդեն կհասնեն գույքի, որովհետեւ այսքան տարի 46 տարի նույն աթոռը։ Թիվ 2 երաժշտական դպրոցը եւ Գեղարվեստի մանկական դպրոցը մեկ հարկի տակ են։ Նույն շենքում տեղակայված երկու մշակութային օջախները այսուհետ ունեն ամուր տանիք ու նոր լուսամուտներ։ Խնդիրները այսքանով, սակայն, լուծված համարել չի կարելի։ Մենք պատրաստել ենք փաստաթուղթ, թե ինչ անհրաժեշտ գույքա պետք դպրոցին։ Միանո ժամանակ այն երազանքները փեչը, որը պետք է մեր աշխատանքները թրծվի։ Դայլանդ կրկված։ Այս տարի նաև կոմբինատի հետ կնքված սոցիալ-տնտեսական համագործակցության մասին շրջանագային համաձայնագրով նախատեսվում էր 100 միլիոն դրամ հատկացնել Բաղաբեր թաղամասում նոր մանկապարտեզի կառուցմանը, սակայն սոցներդրումների հիմնադրամի հետ համատեղ իրականացվելիք ծրագիրը չեղարկվել է։ Քանի որ արդեն իսկ սոցներդրումների հետ համատեղ այդ ծրագիրը չի կարող իրականացվել, 100 միլիոնով էլ նոր մանկապարտեզ հնարավոր չի կառուցել, մենք դիմել ենք ուրեմն Կապանի հասան կոմբինատ ՓԲ-ի տնօրինությանը, խնդրելով տվյալ 100 միլիոն դրամը ուղղել մեկ այլ ծրագրի։ Օրերս համայնքապետարանում շահագրգիռ կողմերի մասնակցությամբ կայացել է հանդիպում, քննարկվել եւ նախնական որոշվել է այդ 100 միլիոն դրամը ուղղել երկու դպրոցների վերջնական օրոքման ու գույքի ձեռքբերմանը։ Ջերուսաղեմ խնդիր, մեկ շատ կարևոր խնդիր, քանի որ մինչ օրս վառարաններով են տակածում սենյակները, որը վերջը հասկանալի է, որ ինչքան ճիշտ չեմ համարում։ Երկրորդը շենքը բավականին երկար տարիներ, նույնիսկ տնօրինները չեն հիշում, թե երբ ա եղել վերջին վերանորոգումը։ Գտնում է շատ ամրթար վիճակում։
ասեմ, որ ներքնահարկից հետևից ջրեր են ներթափանցում շենքի ներս եւ այդ խոնավությունը եւ այլն այտենց շատ վատ ազդեցություն են ունենում, այսինքն մենք որոշել ենք, եթե այդ աշխատանքները կարողանանք իրականացնել պաշար ձևով, նաեւ գույքի արդիականացում վերաբերում ամեն ինչին։ Համայնքապետարանը շինարարական աշխատանքների նախագծանախահաշվային փաստաթղթերն է կազմում այս օրերին, որ ներկայացնի կոմբինատ։ Ձեռնարկությունից էլ տեղեկացանք, որ փոխադարձ համաձայնությամբ է համաձայնագրում փոփոխություններ կատարվել և որոշումը համատեղ քննարկման արդյունք է։ Կապանցի Գագիկ Հակոբյանը շարունակում է կյանքի կոչել իր նախաձեռնությունները սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներին աջակցելու համար երեզանքի հետքերով հասարակական կազմակերպություն է հիմնել, որը զբաղվում է օգնություն հատկացնելով կարիքավոր երեխաներին։ Այս անգամ Կապանի մշակույթի կենտրոնի դահլիճում բարեգործական համերգ էր կազմակերպել։ 18-ամյա Կապանցի Գագիկ Հակոբյանը Ռուսաստանի Դաշնությունում է սովորում, իսկ նրա ու դասընկերների սկսած գործը հարազատ քաղաքում շարունակվում է կյանքի կոչվել։ Ամիսներ առաջ մեկնարկած երազանքի թևերով բարեգործական նախաձեռնությունը հիմա արդեն հասարակական կազմակերպություն է, որը նպատակ ունի ժամանակի ընթացքում էլ ավելի շատ երեխաների օգնել։ Սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներին բացահայտում են Կապանի տարածաշրջանի գյուղերում և օգնում ինչով կարող են՝ պայուսակ, գրենական պիտույքներ։ Գագիկը զանգահարեց և ասաց, որ մենք կարող ենք երեխաներին օգնություն ստաբերել։ Դե ճիշտ ասած, ես որոշեցի, որ սահման չկա սոցիալապես անապահով երեխաների ու գտա, որ երևի նպատակահարմարի 7 երեխաների դպրոցի, ովքեր միակողմանի ծնողազուրկ են։ Կարծում եմ, նրանք ավելի շատ մարդկային վերաբերմունքի կարիք ունեն, ավելի շատ նրանց պետք է ուշադրություն, տեսնեն, որ նրանք մենակ չեն, բոլոր ամբողջ հասարակությունը իրենց կողքին է և թեկուզ մի փոքր օգնությունը նրանց համար ժպիտ է։ Դու մենակ չես կարգախոսով ու երազանքին հասնելու մղումով, մի խումբ երիտասարդներով Կապանի մշակույթի կենտրոնի փոքր դահլիճում բարեգործական համերգ էին նախաձեռնել։ Այս գործում կազմակերպական հարցերում որդուն օգնում է նաև Գագիկի մանկավարժ մայրիկը։ Այս ժամանակահատվածում հասցրեց փոքրիկ աջակցություն ցուցաբերել Սյունիքի մարզի սահմանամերձ գյուղերի անապահով ընտանիքների երեխաներին, նաև Լոռու մարզ, Տահուշի մարզ երկու խումբ ունենք արդեն և մասնակիցները հաճույքով ընդառաջում են, մասնակցում են։ Առաջին հերթին հովանավորեց մեզ Քաջյանի բղնձամոլեգինային կոմբինատը, իսկ Երևանում էլ արդեն երեխաները հովանավոր գտան ցեմենտի գործարաններ։ Հրավիրատոմսեր ուղարկել են Կապանի համայնքապետարան, մարզպետարան, ուղարկել ենք նախակրթական հաստատություններ, դպրոցներ, տնօրեններին ենք ուղարկել, որպեսզի երեխաներին զգուշացնեն կամ հենց ուսուցչական անձնակազմի հետ միասին կան ու մասնակցեն հանգանակությանը։ Կապանի մշակույթի կենտրոնի երգիչներն են մասնակցում նաև համերգին, նրանք էլ նույնպես մեծ սիրով են համաձայնվել մասնակցել համերգին ու իրենց կատարումը նվիրում են այդ անապահով երեխաներին։ Համերգից ստացված հասույթով այս անգամ որոշել են ձմեռային հագուստ ու նվերներ գնել Կապանի տարածաշրջանի 14 երեխաների համար, իսկ միջոցառման ավարտին նաև քաղցրավենիք ու նվերներ բաժանվեցին նրանց։ Երազանքի հետքերով հասարակական կազմակերպությունը մտադիր են հովանավորների ընդգրկել ընդլայնել բարեգործության սահմանները։ Օրերս մայրաքաղաքում տեղի ունեցավ բասկետբոլի հանրապետության առաջնություն, առաջին անգամ մրցաշարի մասնակիցների մեջ էր Քաջյանի մանկապատանեկան մարզադպրոցի թիմը։ Չնայած սաները հաղթանակի բերկրանքը չեն ճաշակել, բայց վերադարձել են որոշակի փորձ ձեռք բերած, նրանց հետ հանդիպել է Անուշ Միրզոյանը։ Ինտերնետով դիտում եմ մեծերի բասկետբոլը, նրանք շատ լավ են խաղում, ինձ դուր է գալիս, ինձ հետ դառնում բասկետբոլիստ։ Շրջանաձև մրցակարգով բասկետբոլի հանրապետության առաջնությունում Քաջյանի մանկապատանեկան մարզադպրոցի սաների նորամուտը հաջողությամբ չփսակվեց։ Բասկետբոլիստները խաղացին Գյումրու, Արցախի, ԽՄՕՄ-ի, Էրեբունու թիմերի հետ և հինգում էլ պարտություն կրեցին։ Ապագա ֆինանսիստ Անի Ենոքյանի խոսքով ճիշտ է, չեն հաղթել, բայց վերադարձել են հաճելի տպավորություններով և նոր ծանոթություններով։ Ձեռք բերեցի նոր ընկերուհիներ տարբեր թիմերից, շատ բարեհամբույր մեզ ընդունեցին, ճանապարհեցին։ Լարվածություն է եղել առաջի երկրորդ խաղերում, իսկ մնացած խաղերում արդեն սովորական են։ Թիմի ամենաբարձրահասակ խաղացող Անի Հովսեփյանի խոսքով մարզաձևի հանդեպ սերը դեռ մանկուց հորից է փոխանցվել, հիմա էլ հայրը մարզիչն է, նշում է, որ շատ խիստ է, իսկ առաջնությունում մասնակցությունը կարևոր համարեց։ Խաղացել ենք պարտվել, բայց դա դեռ չի նշանակում, որ մենք լավ չենք խաղացել, դեռ հետագայում էլի ունենք խաղեր խաղալու,
սակայն եղել է, որ գնացել են Գորիս, հաղթանակով վերադարձել ենք։ Մարտի խոսքով սպորտում պարտությունները անհրաժեշտ են, որ սխալները շտկեն եւ պայքարեն հաղթանակի համար, իսկ պարտության պատճառները մի քանիսն են։ Երկարաշարժություն երեխաների արագությունը, ցատկունակությունը, նետումները դրիպ կապված ամեն դալիճի պայմաններից, պայմանները շատ լավ են, բայց ցավոք սրտի մեկ ունենք անհնարավորություն, որ ես լիովինին պարապմունքսամ, ես պարապմունքում կես տաշտուս։ Ունենք նաև բասկետբոլի որակյալ գնդակների խնդիր, յուրաքանչյուր երեխա անհատապես պետք է աշխատի դրա հետ, ենթարկեցնի իրեն, նշեց տնօրենը։ Կար գնդակներ, մենք առնում ենք 5000 դրամանով գնդակներ ենք առնում, չի դիմանում, մի ամիս հետո չկա։ Այսօր բասկետբոլ նորմալ գնդակները միջև հասնում է 25000, 20000 նորմալ գնդակի գինը, որ կարա դիմանա մի 2 տարի, բարերարները գոնե լսեն մի անգամ։ Քաջյանի համայնքապետարանի սպորտի հրանգիչ Գարեգին Ստեփանյանը կարևոր խնդիր առաջ քաշեց։ Ծնողները հաճախ երեխաներին ստիպում են միաժամանակ մի քանի մարզաձևերի խմբակներ հաճախել, ինչը արդյունք տալ չի կարող։ Շեշտը դնենք, որպեսզի ծնողները աշխատեն այդ ուղությամբ։ Ականջի հետև գցելով, որ դու գնա ուղակի պարապմունք արա 2 ժամ, արի տուն, այդպես չեն դառնա։ Ես չգիտեմ, ես որպես սպորտսմեն, ես գիտեմ, որ սպորտմենը ընտրեց մի մարզաձև, պետք է միշտ այդ մարզաձևով պարապի։ Հավելյալ պարապմունքները կխանգար են իրեն։ Առաջնությունը շարունակվում է, պատասխան հանդիպումները տեղի կունենան մի քանի օրից։ Տեղեկացնենք նաև, որ մանկապատանեկան մարզադպրոցի սաներին ֆինանսապես աջակցել է Քաջարանի համայնքապետարանը։ Այժմ միջազգային լրահոսից։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը խանգարել է Փարիզում Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի Դաշնության նախագահների միջև լիաֆորմատ հանդիպման անցկացմանը։ Այս մասին գրում է Կոմերսանտը եվրոպական դիվանագիտական աղբյուրի հղումով։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը տեղեկացրել է, որ Դոնալդ Թրամփն ու Վլադիմիր Պուտինն անպայման կհանդիպեն Փարիզում, սակայն հանդիպումը ոտքի վրա կանցնի ու ամբողջական ձևաչափով չի լինի։ Այժմ հայտնի է, որ այդ ձևաչափով հանդիպում չանցկացնելու պատճառը ֆրանսիական կողմ մնեմ։ Փարիզը չի ցանկացել, որ Թրամփ-Պուտին հանդիպումը ստվերում թողնի։ Ֆրանսիացիների կողմից կազմակերպված ու առաջին աշխարհամարտի ավարտի 100-ամյակի նվիրված միջոցառումները։ Միջազգային մյուս նորություններին ծանոթացեք հաջորդիվ։Իրանական մի շարք բանկերի մոտ Swift համակարգ կարգելափակվել է։ Չավուշօղլու Սաուդյան Արաբիան պետք է հստակորեն բացատրի, թե ինչ է տեղի ունեցել Հոշագիի մարմնի հետ։ Սիրիայում պայթյունի հետևանքով 6 ռուսաստանցի է զոհվել։ Միացյալ Նահանգները պատժամիջոցները կիրառել Իրանի ավելի քան 700 կազմակերպության և անձանց նկատմամբ Ջոն Բոլթոնը ներկայացրել է 8 պետությունների ցանկը, որոնք դեռևս կարող են իրանական նավթ գնել։ Թրամփը քիչ հավանական է համարում իր հանդիպումը Պուտինի հետ Փարիզ այցի շրջանակում։ Այժմ մարզական նորություններից Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան պայմանագիր է կնքել իսպանացի մասնագետ Խավիեր Մինյանոյի հետ, որը համալրել է Արմեն Գյուլբուդաղյանցի մարզչական շտաբը եւ պատասխանատու է լինելու Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստների ֆիզիկական պատրաստության համար։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի պաշտոնական կայքը։ Խավիեր Մինյանոն ֆիզպատրաստության գծով ամենահայտնի մասնագետներից է Եվրոպայում։ 11 տարի աշխատել է Մադրիդի Ռեալում, այդ ընթացքում 2 անգամ 2000 եւ 2002 թվականներին նվաճել է Չեմպիոնների լիգայի գավաթը, ընդգրկված լինելով Վիսենտե դել Բոսկեի մարզչական շտաբում։ Մինյանոն 8 տարի ընդգրկված է եղել նաև Իսպանիայի ազգային հավաքականի մարզչական շտաբում, այդ ընթացքում դառնալով աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոն։ Խավիեր Մինյանոն աշխատել է նաև թուրքական Բեշիկտաշում եւ իսպանական Ռասինգում, իսկ իսպանացու վերջին աշխատատեղը եղել է Հարավային Կորեայի ազգային հավաքականը։ Մարզաշխարհի մյուս նորություններին ծանոթացեք հաջորդիվ։ Գրոսմայստեր Սամվել Տեր-Սահակյանը Սանկտ Պետերբուրգում կայացած խոշոր միջազգային մրցաշարում գրավել է 5-րդ տեղը։ Հայաստանի ֆուտբոլի միջև 19 տարեկանների հավաքականը հրավիրվել 25 ֆուտբոլիստներ։ Շախմատի հայաստանի կանանց թիմի անդամը Լինա Դանիելյանը դուրս է մնացել աշխարհի առաջնության հետագա պայքարից։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան պայմանագիր է ստորագրել Ռեալի նախկին մարզիչ Խավիեր Մինյանոյի հետ, ֆիզպատրաստության մարզիչը կաշխատի Հայաստանի հավաքականում։
Թողարկման վերջում առաջարկում եմ ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Նոյեմբերի 7-ի գիշերը շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ, առանձին հատվածներում նաև մառախուղ, 7-ի ցերեկը, 8-ի 11-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը նոյեմբերի 8-ի և 9-ի գիշերը կնվազի 3-ից 4 աստիճանով, ցերեկը նույնքան կբարձրանա։ Զանգեզուր TV եթերում դուք դիտում էիք Լուրեր Լատվականը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, տաղավարում ձեզ համար աշխատում էր Հերմինե Միքայելյանը, ցտեսություն։ We'll be right back.